Ոչ են ժողովուրդ ջան, մի քանի վարկյա սպասենք միանան մեր ընկերները, ուրեմն ակնկալում եմ դարձյալ բոլորի ակտիվությունը, նախապես շնորհակալություն հայտնելով, այս պահին կտրվում ենք Գյումրիում, դե գիտեք, մեր հայրաքաղաք Գյումրին է, ոնց գյումրեցիք ասել են, մենք էլ ձեզ տեղավորվել ենք, բայց, տասնամյակներով Գյումրիի կուտակված խնդիրները, թե երկրաշարժից հետո, թե հետագայում արդեն վատ կառավարման արդյունքում այդ խնդիրները, որոնք որ փորձում ենք թոթափենք պետական պաշտոնական տարբեր ծրագրերով եւ այլն եւ այլն, ամեն դեպքում կարծես թե արհեստական բնույթի խնդիրներ են առաջանում առանձին վերցրած դեպքերում, կամ հին կուլտուրան ու մշակույթը փորձում են պահպանել, որը որ հիմա մենք կհասկանանք ինչի մասին է։ Ուրեմն այստեղ գտնում ենք Գյումրիում, կենտրոնում ենք, չէ՞, Սայաթովանը։ Հա։ Ժողովուրդ ջան, դեր չասեմ, տարածում ենք, խնդրում եմ, եթերը տարածում ենք, այս հարցը, որին անդրադառնալու ենք, շատ կարևոր է։ Ուրեմն հոգ գրասենյակին անցյալ շաբաթօրներ, նախանցյալ շաբաթօրներ հյուր ունեցան Ռուզաննա անունով, խնդրեմ Ռուզաննա։ Ռուզաննան, ես ոնց հասկացա, եկել է Գյումրի, վերցրել է մի հատ այսպես փոքրիկ օբեկտ, ու երկու հատ, բայց քառակուսով ենք անել, մեծ չի, որոշել է հյուրատուն սարքի, մի խոսքով սեփական բիզնես ձեռնարկի, չեմ ասում մի մեծ բիզնես կարողա դառնալ, բայց ամեն դեպքում կյանք շուտ չա բերել այս անկյունի վրա, ու արդեն ինչքան ժամանակ է, խնդրի, արդեն Արդեն 3 տարին է շունչ չի քաշում, հետո գործը արդեն կպել է, չգիտեմ, այնտեղ համայնքապետարան, քաղաքապետարան, մարզպետարան, ոնց կպել է, սելը տեղից առաջ չի գնում, ընդհուպ մինչև ԿԳՄՍ մշակույթի նախարարություն եւ այլն, որովհետեւ թույլտվություններ ամենատարբեր, թղթերը լրիվ, բայց ես հիմա ասեմ ընդհանրական ասեմ, Ռուզաննան մանրամասն քաշում։ Ամեն ինչ են պատրաստ են հայտնի կարգին հաղորդման նման, այն որ ասում է, այս քամագս ես ունի տազը ինձ մեր թուղ տվեք, այս վիճակն է, որ էլ տեղ չկա դիմելու, սա վարածա, բայց ինչ որ սա էլ տեղից չի շարժվում, որովհետև իմ կարծիքով ոչ միայն պետական համակարգի հին բարքերն են խոչում դոտում, այլ նաև հին բարքերով ապրող քաղաքացիներ, բայց ես իհարկե քաղաքացիների բարքերին առանձնահատուկ չեմ ցանկանա անդրադառնալ, ամեն մեկը իր խոսքի առաջ է պատասխանատու, ամեն դեպքում այսօր որոշեցինք այցելել Գյումրի, որովհետև երեք ինչ-որ հետաքրքիր հերթական նամակ էր ստացվել, հա, շատ հնարավոր է այստեղից մենք բարձրանանք նաև համայնքապետարան, դրա համար եմ ասում, դա տարածեք, որ այնտեղ անպայման տեսնող լինի ու պատրաստ լինեն, էլի, որ ասենք արդեն հետներս ուղիղ եթեր դիտեն, էլի, որտեղ հեսա գնում ենք նրանք, մենք ծանոթանանք այդ մարդկանց հետ, տեսնենք ոնց են, ոչ են, կարող լավ են, ինչ ունենան, չէ՞, բայց տեսնենք ոնց են աշխատողները։ Ռուսաննա ջան, Ժողովուրդ ջան, զինվում ենք համբերությամբ, կիսվում տարածում ենք հնարավորինս ու լսում ենք խնդիրը, արի գնանք այնտեղ, որ թղթով, թղթաբանությունով, տեսեք, այս են սիրում բան, ուրեմն քանդած վիճակից այս ավերակ ա եղել, զրոյից այս են սիրում բան ա ստացել, ուզում ա փոքրիկ հյուրատուն դարձնի, ասենք երկրորդ հարկը, հյուրընկալի լավ մարդկանց կամ տուրիստների, այս է ուջուր տեղ ա մի հատ, խնդրեմ, սրա առաջնարկան այս ա դրսից էլ կնկարեմ, որպեսի հասկանաք ինչ խնդիր կա, ինչ ա կատարում, մի հատ ասա թողա գողը, ասա, հա, այստեղ ուրեմն բալկոն պիտի լինի, խնդրեմ, մի մասը կա, մյուս մասը չկա, հեսա ես ժողովուրդ ջան, դրսից ինչ որ կխոսենք, դրսից էլ վիզուալ ցույց կտամ ձեզ։ Չէ, ես այդ մարդու հետ գործ չունեմ ցավը տանեմ, բացարձակ գործ չունեմ, երևի տեսան, որ միասին ենք եկել, փորձում եմ հասկանալ, բայց ասեմ, որ ես միջանձնային հարաբերություններում գործ չունեմ։ Ահա, հա։
Yani bir görce hete vankları var. Esin na habdis porsak nüzyonu var yes. Dorcan, hadi bu tıkları zerre etney yes. Ну, чи озон мерэнкерна, чи озон кадру мерэва, Жоволуджан. Փորձակնությունը, որ շենքը սեյսմիկա, ես իրավունք ունեմ քանը կառուցելու։ Սեյսմիկությունը դա, այսին բոլոր ԱՊԶ-ները, որ հենց ստացել են քաղաքապետարանից ու ստացել են հենց քաղաքապետից ու փոխ քաղաքապետի Ժամանյան եւ պարոն Պապիկյանից են ստացել։ Հա, այսին նախագծից թույլ տվությունը։ Պարոն Պապիկյանը։ Հա, պարոն Պապիկյանից եմ ստացել։ Ստացել համակապետարանը։ Ստորաբժշկական քաղաքապետը։ Չիմանամ քոնը նախարար էլի Պապիկյանը։ Հանը, հանը, փոխ քաղաքապետը։ Իրանք են ստորաբժել, պարոն Սամսոնյանն է ստորաբժել, այսին նույնիսկ պարոն Սամսոնյանի կողմից նախագծից թույլ տվությունը, խնդրեմ։ Այսի շինարարական թույլ տվանը, շին թույլ տվությունը, ես ցենց բանեմ արե։ Որ այսի լրիվ շին թույլ տվությունը, որ ես իրավունք ունեմ, քաղաքաշինության նախարարության Երևանի թույլ տվությունը, քաղաքաշինության, այսի Երևանի սպորտի եւ մշակույթի թույլ տվությունը Հայաստանի։ Հա, Հայաստանի, այո, Երևանից բոլոր թույլ տվություններն ունեն։ Բանը, հիմա իրանք ասացրեցին ինձ, պատճառաբանելով սյուները, բազմիցս կրկնել են, որ այդ սյուները եղել է նախագծից մեջ, հետո ինչ-ինչ պատճառներով անց մեջ նախագիծը ձեռքից վերցնում են, հետո հետ էին տալիս, այդ ընթացքում այդ սյուներն անհետացան։ Ես էդի վարույթի ժամանակ անգամ կարողացա ապացուցել քաղաքապետին, որ այդ սյուներն եղել է արեստավորով, ամեն ինչով զանգեցի, հեռախոսացրեցի, բոլորը լսեցի, որ եղել է, պարոն քաղաքապետն ասեց, որ խնդիր չկա, ուրեմն թվեք աղջիկան սյուները, էլի սայլը տեղի չշարժվեց, հարցրեցին ինձ Ռուսան ջան, քեզ սյուները Խոսքես աստիճանի տակի սյուների մասին։ Քեզ պետքա կարող առանց սյուներ թող լինի, ասեցի լավ, թեկուզ առանց սյուներ լինի, պրոստը ժողով ջան, տվեք ես կառուցեմ։ Ու այդ ամիսների ընթացքում ամեն մեջ գնում էի, խնդրում էի, ասում էի, թե ժողով ջան, տվեք ես կառուցեմ, իմ շինարարությունը կանգնած է, անդրեվաճրեր է լցրել, լրիվ փչացրել, մեբել է դա։ Սակայն վերջացնա թույլ տվություն չլինելու պատճառով, էլի սա ջրերը եկել, բան արել, փչացրել է։ Այն առաջի հարկը բավական լրիվ պատերով չլավացվել, լրիվ նորից բան արել, դրանի որոշումներն ունեն։ Եվ իրանք ասացրեցին, ասացին, որ սյուներն ա պատճառը, 5 օր հետո, երբ որ իրանք տղեն եկավ ստեյմ հետ, ջաբանություն մտավ, այս հարևանի տղեն այդ Կասպայրյան Խաչիկի տղան Միշոն Կասպայրյան։ Հա, եկան սկսեցին գրիվ տալ իմ հետ, որ մենք ենք այս թաղը նայողը, մենք ենք հեղինակությունը, մենք պետք է ասենք, ով կառուցի, ով չկառուցի։ Հա, բանը, ես էլ ասացի, բայց օրեն գործում, ես ունեմ շին թույլ տվություն, այդ տղեն խոլիգանություն թույլ տվեց, քաղը խփեց ստոլբի մեկը գցեց, դրանը խփեց, ես ճարահատված ասացի, ոստիկանությունն եկած շին թույլ տվությունը տեսավ, ասեց, պետքա շարունակի, բայց քանի որ ես մարդ ասում եմ, որ իմ ձեռքերը երկար է, ես լրիվ պետական կառույցների հետ մոտ եմ, դու ոչինչի չես կարող հասնես, ու իր ասածով ի կադարացեց, 5 օր հետո սրասու պատճառը գտան ու ասացրեցին իմ շին թույլ տվությունը։ Այդ ամիսներին, ամբողջ ամիսներին ես դժողքի միջով ոնց որ անցնել, ասացի, որ ինչի համար է կասեցնում, ասացին թող գնա քաղաքաշինության մշակույթը չի գնաց, էսպորտի եւ քաղաքաշինություն կգնա, կգա, կհաստատի դու կարա կառուցեք։ Մշակույթը ասեմ, որ ինչի մասին է ժողովուրդն, որ շենքը մշակութային ժառանգություն կարա լինի, պետք է ԿԳՄՍ նախարարությունը նույնպես թույլատրություն տա։ Գնաց մշակույթի բաժին, այնտեղից եկավ պատշաճ պատասխանը, որ կարող եմ կառուցել քաղաքաշինության նախարարությունից նմանապես, որ կարող եմ կառուցել, նստան մտածեցին, թե ոնց օգնեն, էլի ես տվյալ մաշտուն, որը ներկայանում է այդ հեղինակությունը։ Նորից ես խնդրեցի, բազմից անգամ ասում էի, դուք մայր, քույր, աղջիկ, երեխա չունեք, ինչի՞ եք սկանտալ։ Այսպես ճիշտ եմ հասկանում, Գյումրիում կարող է հեղինակություն համարվի մարդը, ով կարողանում է կին գործարարին վատություն անել։ Այո, այո, օքեյ, հասկացա, ահա։ Ինքը ասում է, մենք ենք, տղան ասում է, ես կարամ կանեմ, ձե թաղեմ, ես մամները փորեմ էսենի, ես դինասիա։ Իսկ սպառնալիքների համար ոստիկանություն դիմել եք։ Ոստիկանություն, այո, քնյացի ազգային ժողով դիմեցի։ Չէ, ոստիկանություն դիմել եք, դա սպառնալիք է, ուղի սպառնալիք է։ Իսկ ոչ քնյացի դիմեցի ազգային ժողով, բանը, Ալի Սիմոնյանի խոսնակը որ լսեց, զարմանք ապրեց, ասեց, ոնց թե կարող են, ինչպես կարող են, այդպես իրանք ոսկի թույլ տան իրաց ու գործը երկու մասով եկա, մեկը եկավ քնճական, մեկն եկավ այստեղ, երկու ամիս սպասում էի, պատասխան չկար, երկու ամիս հետո գնացի քնճական մոտեցապեդին, ասեցի, որ իմ գործը այստեղ է, ինչի՞ չեք ոչ ինտերնալում, զարմացավ, ասեց, մենք այդպես գործ չունենք, հետո նայեց, որ հա գործը կասի, բացի դրանից էլ այն գործը կա, որ
դուք պետք է մնացած գործերից առումով հայտարարություն կա, ինչու դուք չեք փանանում, ինչ որ մի բան ձեռնարկում։ Նորից էլի երկու արդեն ամիս ու կես անցել է, այդ գնալուց էս, հետո էլի նորից ոչ մի բան չկա։ Հա, ոչ մի բան չկա, ոչ մի պատասխան չկա, երկու ամիս էլի անցել է, ոչ մի պատասխան չկա։ Հիմա դանդաղ շրջին դուրսությունս որ եկավ մշակույթից եւ քաղաքաշինությունից, իրանք մտածեցին թե ինչ ձևին դեմ դառնեն, որ այս այսքան ամենդեպքում օրենական ձևով բոլոր պատասխանները եկել է, որ դուք կարող եք անել։ Այո, ուղարկեցին հակահրդեհային, որ մեր քաղաքից քաղաքում դաժե տասնյակ տարիներ երևի հակահրդեհային չէր գնացել ոչ մի թուղթ, որոշեցին ինձ ձև ինչ փոխշնդոտել, ուղարկեցին հակահրդեհային, հակահրդեհայինից մեր հակահրդեհայինի Գյումրի քաղաքի հակահրդեհայինի պետը Տիգրան Ղազարյանը համաձայնության քալով քաղաքապետարանի մի քանի աշխատակիցների հետ թուղթ ասեց նենց տվեք, որ ես տենց գիտեմ ու քնությունը պետք է դա պարզի, որտեղ կրգնել եմ քնության ժամը, այդ որտեղ չեն կանչում, որ գնամ ասեմ, ինչ անեմ։ Հա, բանը, ասի, բանը, ինքը 5 կետեր նշեի, որը չի համապատասխանում իմ տարբերին, դրանով կասեցրել էր վերևից քալվումը եւ ներքևի շինարարությունը։ Այդ ես որ գնացի, մտածեցի կարող է մեկը-մեկի հետ կապ ունենամ, բայց գնացի, ասեցի ոչինչ, պետք է գնամ Երևան։ Գնացի Երևան Տավտաշեն, պարոն Պապիկյանի մոտ, ասեցի, որ պարոն Պապիկյան, դուք եք ստորագրել։ Որ Պապիկյանը։ Թուղթը Երևանի նախարարությունը։ Այդ մարդը այս ժամանակ Պապիկյանը նախարարն էր։ Նախարարն էր, փող, նախարարը ինչ որ գործում ամեն։ Սուրեն Պապիկյանի մասին ա խոսքը։ Սուրեն, կարծեմ Սուրեն Պապիկյան։ Հիմա որ պաշտպանության նախարար ա։ Չէ, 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 չէ։ Այնտեղ էլ ապավիդյան փոխը նախարարի փոխնախարարն է հակարտե այնի։ Իսկ մարդը որպես սա զարմացա, որ իսկան թուրտվություններ ունեմ, ամեն ինչ, ասեցի թուրտը պետք է գնաշ, քաղաքաշինություն պետք է մտնես, հրդեհայինով տարելակացրել, այսինքն ու ինձ անմիջապես ուղարկեց Սայրան, Սայրան գնացի նմանապես թղթաբանությունս ցույց տվեցի, Սայրանում էլ նմանապես տեսան թղթաբանությունս, եւ զարմանք ապրեցին, ասեցին պարոն Մինասյանը եւ պարոն Սարգսյանը ասեցին ես ինչա կատարվում, ես ինչա կատարվում, ու անմիջապես մաշտիկ արձագանքել են, որի համար շատ-շատ շնորհակալություն եմ հայտնում։ Երկրորդ օրը նախարարը հետ է եկել են Գյումրի քաղաքի քանի պաշտոնյաներով եւ կանչել են Տիգրան Ղազարյանին։ Այդ պարագան ես չի ճանաչում տեմպով, ով ասեցի, ով մոդեկտայինան ասեցի, դուք ինչու եք այսպես քայլարել ու փոշփոխվում եք, արդեն չի կարող քանդանել, թե ինչի խոսքի, ինչից ելնելով դուք էսի արեցիք, ու ձեր նման մարդը պետք է անպատիժ չմնա, ասեցի, ես պետք է փողոք ներկայացնեմ ձեր վրա։ Նախարարն ասեցի, իսկ ինչու միջև հիմա չեք ներկայացել, շատ լավ է ներկայացրեք, նման մարդիկ պետք է կարողություն չլինեն, ու իան ասեց, դու ինչ իրավունք ունես այստեղ կասեցրել ես, քո իրավունքը ո՞րն է, ո՞րն է համապատասխան, մեզ աղջիկա որ կասեցրել ես։ Իսկ Բեյանը ճուրաց, բայց ես մեղավոր չեմ, քաղաքապետարան, քաղաքապետարանն է կասեցրել, ասես թե ո՞ս քաղաքապետարանը ինչ իրավունք ունի, ես իմաստուն կասեցնեմ։ Զգուշացում պետք է տայք ընդամենը կապան, դաժե եթե ստոլբերը, որտեղ ստոլբերը հողի մեջ թաղոջի, ընդամենը այդ ստոլբերն է դրել են, ոնց որ իշխան օդնու գլիներ էլի։ Հա, ընդամենը բրեն դրած։ Հա, ինքը որ կարան այնպես պատուհանը դուր դարձնեինք։ Հա, այդպես Եվ ասես դիտի ինչ ամ ինքն է եղել դու, մենք ամեն ինչ կանենք օրենքի սահմաններում, մենք դից պատասխանը կդանք։ Օրենքը ինքը շրջանցել էր, տարել էր հակահրդեհայինով, այդտեղ կասեցում էին ինքը արել էր, որ կասեցում լինի, այդ կասը բանը 5 կետով, այն կասեցումը ստվել էր։ Հիմա այդ մարդիկ գնացին Երևան, այդ թուղթը պատրաստեցին, ուղարկեցին մեր քաղաքապետարան։ Մեր քաղաքապետարան ուղարկեցին, ելի նորից երկար ժամանակ այդ դեպի չի շարժվում։ Այդ մարդ ամենը այդ ո՞ր թվերի մասին է խոսքը, հերթով գնանք։ Հա, իսկի մասին է խոսքը։ Ահա։ Ու այնը նախքան այդտեղ ուղարկել է, նախքան որ այդ պարոնը արձագանքեց եկավ, ինձ սրազու բանը, ինձ հայտնեցին, որ պետք է ասում էին պատասխանը չկա քաղաքաշինությունից, եւ պետք է ամսի 13-ին, պետք է ժամը 12-ին, պետք է քանդեն բանը, շինությունս էս գրիվ։ Գնելեք, գնելեք։ Ուրեմն ժողովուրդ ջան, տեսեք։ Ես այստեղ մի բան ընդհատենք ռուսանան թող դրա վերանայի։ Ուրեմն ասեմ, քաղաքաշինությունը, այդ ինչ տիպի է խորացել ռուսանայի վրա։ Հեսա խոսակ վերջացնենք, դուրս ենք գալու ու մի մետրի վրա ցույց տամ քաղաքաշինությունը ինչքան անելիք ունի, որ չի արել։ Այն որ իբր իրանքնեց նուրբ քրիստոնյաներ է, հեսա հերթով ցույց կտամ։ Սա այսքան տեղը ոչ է Գյումրի քաղաքում, այլ այսքան տեղը, մարդ ես կարող այսքան տեղը ռազմավարական լուրջ բանը պիտի ամեն ինչ իդեալական լինի, չգիտեմ, չգիտեմ։
Այս հակերը մենք կհասկանանք։ Ցույց տամ տեսեք ինչի ինչերի մասին է խոսքը։ Սա մի հատ թղթաբանությունը պաշտոնական մասը թողասի, ես դիկինը էլ ու ոնց հետ է հանդիպել, էլ ինչ թղթեր է պատրաստել, էլ ինչ արել, հասկանում ենք, չէ՞, խոսքը ինչի մասին է։ Միայն խնդրում եմ, ժողովուրդ ջան, տարածեք։ Խնդրեմ, շարունակ։ Ուրեմն հուլիսին ինձ ասեցին, որ պետք է քանդեն շինարարությունս 7-ն։ Իմացա, որ պետք է հուլիսի բանը 13-ին, շաբաթ 10-ին քանդեն, դաժայրամանը եղել ոստիկանություն։ Ինչը քանդեն։ Այս շինությունս, ասեցին, որ պետք է քանդեն, ասեցի, ոնց քաղաքաշինությունից պատասխանը չի եղել, որ դուք ուզում եք քանդեք, ասեցին, մենք իրավունք ունենք քանդելու, ահա որենի է պետք է քանդենք։ Այսինքն, այն որ մայթի վրա աստիճան կա, որը խանգարում է անցորդին, այսինքն հասարակությանն է պատկանում անցորդին, դա օրինական է խիստ, մնացածը հեսա դուրս գան, տեսեք ինչ ծիծաղելի բաների մասին է խոսքը, ժողովուրդ ջան, ես վիզուալ սա ցույց կտամ։ Ես խոճապի մագնվեցի ու չգիտեի ցայնս ոնց հասելի դարձնի, եկա Երևան կառավարության շենքի մոտ եւ բանը ասեցի, որ քանակ ինքնահաշկիզն եմ, որտեղ ի՞նչ եմ կարող ապրեմ ես անօրինականության մեջ։ Ինչի՞ է խոսքի, մեկը կարա խառոն մեջ կառուցի, իսկ ես խոսքի մի փոքր բան չեմ կարող կառուցել իմ սեփական հողի մեջ։ Եվ այդտեղ բանը ինքնահաշկիզն փորձա։ Այո, ոսկի։ Բայց գիտեք, չէ՞, որ դա շատ վատ բան է։ Կյանքի նման բաների չի գնա։ Այո, ին կյանքը ավելի թանկ է, իսկ դիտակցում պրոստ անուժ է, այդքան տղամարդ, այդքան պաշտպանություն է, չէ՞, ժողով ուրա հասել։ Մարդը գնացել է արդեն սուիցիդ է։ Որ այդքան պաշտոնյան էր բազմիցս դուրը թագում էի ու խնդրում էի, որ նույն այդ չենք ոչ մի արտակնունք չէի լսում, ոչ մի ձևի չէի կարող ինքնապաշտպանվել, արդեն չգիտեի ինչի դիմեի, որ ցայնս լսելի դարձնեի, բազմիցս ուզում էի ոչ տեսնեի, որ ոնց կարամ, ես չգիտեի ինչի գնամ, դրանից հետո տեսա, որ ես մարդիկ նորից հետ չեն կանգնում, նստեցի հացադուր, ասի նստեմ հացադուր, որ կարողանամ իմին հասնեմ, որովհետև գրել եմ թաժը դադախազություն կարծեմ, որ Տիգրան Ղազարյանը շրջանցել օրենքը, պաշտոնը չարաշահելով կազմել այդ թուղթը, էլի նորից արձագանք չեմ լսել, քանի որ եկել է Շիրակի մարս։ Շիրակի մարսում էլ ինչա կատարվում, ես չգիտեմ, ոչ մեկ չի արձագանքում, քնջականություն չեն կանչում, չեն ասում, թե մարդը ամսի 7-ին իսկ մարդը ուզում է ինքնամշկիզվել, ինչին է պատճառը, կամ այդ տղան ինձ ահաբեկել է։ Մինչև այսօր ոչ ոք չի ասում, չէ, ոչ, դուք միայնակ եք, չէ՞։ Միայնակ, այո, ես էլի հետ եկա, էլի նորից մնացի միայնակության մեջ։ Հիմա ինձ ասացին, որ այս մարդը ուզում է, որ կոմպրիմիսի գնա, 50 սանտիմ էս կոմ կառուցեմ, որ ինքը էս կողային հատվածում խփել է իր ռեկլամը։ Ասա, որ իր ռեկլամը անօրինական էր 6 տարի շարունակ։ Հեսա ցույց կտամ, դա դուք չունեք։ Լավ, հիմա օրենք ասեմ։ 6 տարի հետո որ գնա, ասեմ, որ ինքը ինքն վրա բողոքից գնացի, ասելու բայց անօրինական ռեկլամի համար չեք ուզում իմ հողա տարածքի մեջ էս կառուցեմ, իրանք սրանո դարձրեցին օրինական, որ իրավունք չունեն։ Ես ընդդեմից փաստ անօրինական է։ Իսկ դու ժուտուն իրարեն, այն հետեւյալ է։ Չգիտեմ։ Հա, գիտեք ինչ նա հետաքրքրի, որ երկու հարևան են դաշը, ես պարագայում իրանք հանում են իրաշտեմ, որ տալիս են ինչ շինություն, ես տալիս են բանը, ռեկլամի թույլտվությունը ու պլյուս դրան հետադրենք այս մարդը ասում է, ես հերինակություն եմ քերական ու հետո գրում, անընդհատ ուզում ա փոջետո առաջանան, ինձ առաջացնի, անընդհատ առաջացնի։ Ես չգիտեմ արդեն ոնց հասկանալ իրանց քայլերը։ Հիմա նորից գործես այդ ամեն բանի, որ ես ասեցի ոչ, քանի որ ինքը տենց է վարվում, իմ հողատարածքն է, ինչու ես 50 սանտիմ առաջ դնեմ, քանի որ իմ հողատարածքն է, ես իրավունք ունեմ այդտեղ կառուցելու։ Ես իմ իրավունքները պետք է պաշտպանեմ, որովհետև ես այրանքնով պայքարեցի։ Ինչի՞ ես պետք է այդպես մարդկանց տամ այդ շանսը, որ այդ մարդիկ իմանան, որ իրանք այս երկրում ինչ ուզեն կարան անեն։ Իմ հողատարածքն է, ես իր հողատարածքը չեմ մտում, ինքը ունի անօրինական կառույցներ, ես հիմա ցույց կտամ։ Չէ, իր անօրինական կառույցները կողմնա իրան ու պետությունը կողմնա։ Ուշո, բանը, ժողովուրդ ջան, այսքան բանի միջով անցնելով հիմա նախագիծս գնացել է, հասել է Երևան, մշակույթ եւ բան, այդ մշակույթից հետո գնացել է քաղաքաշինություն, որ պատասխանները կան նորից։
Տվել իր հակառակը, որ մենակ դռներս բացվի, դռներս մենակ բացվի դեպի դուրս, դե այն բանը հետ այն մասով, հենց այդ նույն մարդու կառույցում իր դուրը բացվում է դեպի մեզ։ Թե ինչի են ընդգծում հետևից մենակ ինձ են հետևում, ես չեմ կարող հասկանալ։ Ասացի էլի խնդիր չկա, թող բացվի դեպի դուրս, ես համաձայնեմ, ինչ որ օրենքը պահանջում է, ես ըստ օրենքի ամեն ինչ կանեմ։ Այսինքն սկսեցիք ամեն ինչը զրոյից նորից։ Նորից գնաց, այո, նորից գնաց մշակույթ, քաղաքաշինություն, ինչքան բաները տեղեկացված եմ, արդեն պետք է պատասխանները մշակույթից եւ քաղաքաշինությունից արդեն գան, որ ես կարողանամ ասեցումս հանել իմ կառույցը շարունակեմ։ Հիմա այս մարդը գնացել է, արդեն բողոքել է ինձ դա։ Հիմա է ժողովուրդ, տեսեք այս ամեն ինչից հետո Եսա, այն որ սա թղթերը պատրաստ է, բան չի մնացել, բայց մեկը, պետական կառույցները մարդու դեմ են աշխատում, ինչ են անում։ Երեկին զանգում է էլի Ռուզանա, նախանցած շաբաթ որ եկել էր, ասացի Ռուզանա ջան, գնա հանգիստ նստի, սպասի, տեսնենք ինչ թուղթ է գալի երկրորդ թղթերը, ԿԳՄՍ նախարարությունից, բանից, քաղաքաշինությունից։ Տեսնենք ինչ է գալիս, ասա այդեմ կգործենք։ Կարող է այլ ավելորդ քաշքուտների մեջ չենք ընկնում, բան չանենք։ Երեք զանգում է Ռուզաննա, ասում է հիմա էլ թուղթ է եկել, կանչել են թուղթ ստորագրելու, որ իմ պատուհանը բան է, ինքնակամ է։ Ես կինը ես տունը այսպես գնել է։ Դե ես չեմ հասկանում, ի՞նչ պատուհանների մասին է խոսքը, ինքնակամ։ Հա, ու ասում են այս հրատակ ստորագրի ես թղթիկակ։ Ինքը ժամկետ ունի, շուտ արա ստորագրի, որ դա ինքնակամ է, ապօրինի է։ Սենց էլի։ Ասում են հենց ոչ մի բան մի ստորագրի, տեսնենք ինչ են անում, մենք հասկանանք։ Հաստում ենք դեղ խոսքը ի՞նչ պատուհանի մասին է, գիտեք։ Այս պատուհանի մասին։ Սա այս տարածքում միակ լուսավորվող աղբյուրն է, նայեք։ Անգամ եթե այստեղ պատուհան չի եղել, այսի պիտի հենց իրան գային, ասե, այդտեղ հակահարդայինը, որ ասում էր դուրը, պիտի ասեք մի հատ էլ պատուհանց տեղ ունեցի, հասկանում եք։ Հա, ու այս քուճուրիկը, բանը, զուտարանինը, ասպես սա ինքնա, օքե, ինքնա կամա, հատ չկա, 94 թվից, կա այս պատուհանը։ Կամ 94, կամ 2000։ Ընկեր ջան, առաջարկի, ասա ինքնակամ է, 2000 թվից մնացել է, արի դի դարձնենք օրինական։ Ինչ խնդիր կա։ Վարչական կարույցը ասա։ Ինչ խնդիր կա։ Նոր քանդել չէ, սարքել։ Չէ։ Իսկ հարևանը նորա տեսել է լուսամուտը։ Մեր ճիշտ է, այդ որ եկել բողոք է գրել մեր հարգելի քաղաքացին։ Մատ ճիշտ է, ասեք, ինձ դուք երբ եք նկատել, որ այդ լուսամուտը բացվել է, ու եկեք նա քննություն անցկացրեք։ Դա ձեր խնդիրն է։ Դա ձեր խնդիրն է, եթե դուք, ես հիմա որ եկա համայնքապետարան, ես այնտեղ տեսա աշխատող, ով 2000 թվերից աշխատում է, այս հարցի պատասխանը ինքը պիտի տա։ Ո՞նց է եղել, որ այդ թվերին այդքան ապօրինի բաներ են եղել։ Ինքը որտեղ է եղել ինքը։ Այդ հին աշխատողներով լավ կադրային ջանք չեն կանում, ասում են մնացեք աշխատեք, փոխվեք, նորմալ մոտեցեք քաղաքացիներին։ Մոռացեք հին բարքերը ու աշխատեք, չենք ուզում առանց հաց ու պանիր թողնեն։ Որ դուք այսօր փոխանակ քաղաքացուն խրախուսեք, որ Գյումրիում բիզնես դնի, ես տիկին ես կամ ծախսը որ արելա, ես նայում եմ, ես նույն ծախսը կարող էր Երևանում անել։ Հանգիստ կարող էր անել ու բիզնեսի թե։ Գալիս է Գյումրի ներդրում, դուք մոմո խոշորացույցով պիտի հիմա անկած ընկնեք այսպես Հայաստանի Հանրապետության փողոցները, անգամ Հայաստանից դուրս փողոցները, մարդ գտեք, որ ձեր մոտ 10 դրամի ներդրում անի։ Այդ դրամը Գյումրին էս վիճակին եղել երևի։ Միշտ անունն էլ հայրաքաղաք, այս է ձեր հայրաքաղաքը, ոչ որ պապան կոպանա։ Հիմա դուրս գան դրսից ցույց տան։ Ուրեմն այսպես ժողովուրդ ջան, սա շենքի դիմացի հատվածն է։ Այս շենքն է, իմ կարծիքով հասկանալի է։ Այս
Կեսը Իրանը չի, կեսը կողքի հարևանինն է, այս մի կեսը, այս նեղով, մի րոպե մի քիչ հետ կանգնեմ, որ հասկան։ Հա, այս նեղ մասով երկու հարկ, ես նորես աստիճաններն էի բարձրանում, մենք երկրորդ հարկում ենք, դե առաջի հարկը երևի վարձակալությամբ է տրված, մենք երկրորդ հարկն ենք, ցույցտալի երկրորդ հարկը ուզում եմ հյուրանոցում դառնա։ Խոսքես աստիճանների, այս հենասյուների, արի Ռոզաննա ջան, ի՞նչ։ Այս նավես, նավեսի մասին է։ Ինչ չեն թողնում նավեսը։ Լավ, ինչի՞ այդտեղ ինչ չի լսվում, ինչի՞։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, մենք եթերում ենք, թույլ կտաք, վերջացնենք, հետո զրուցենք։ Շնորհակալություն։ Այստեղ ասել եք նավես լինի։ Թույլ չեմ տվել։ Ո՞վ թույլ չի տվել։ Կասեցրել ենք արդեն, ոչ մի բան չեն կարող թույլ տալ, մինչև կասեցումից դուրս գան։ Չեն կասեցրել։ Կասեցրել են ստոպերը պատճառ բռնելով, որը այսի թող մեջ թաղած չի։ Հա։ Ուղղակի դրվել է որպես սկանդալ, որ կարողանան պատուհանը դուրս դարձնել։ Հա։ Բայց բրի հետ եմ ասեմ, որ քաղաքապետարանի աշխատողներ Էգելա մետրո գծելա չապելա, որ իրականում խոսքի այս բանը կարա ինքը այստեղ խոսքի 1.6-ի վրա դաժե, որ հարևանի պատը եղել է 1.14, ես ասել եմ թող մի քիչ էլ ներս դինի, որ Երևան աշտո օբյեկտ այդ ցեղով, որ իմ խղճից դուրս գալով, այո, որ ինձ ավելի առաջ էր հասնում, բայց իմ խղճից դուրս գալով ասել եմ թող մի 5 սանտիմը հետ լինի։ Այսինքն հիմա ձեզ պիտի, հա, ձեզ մի րոպե, Խաչի ջան, կներես Դավիթ ջան։ Դերասան, դերասան գնել, գնել։ Դերասանի մասնագիտությունն է։ Ես դեզի տելևիզորը տեսա։ Հա, գնել անում եմ Սավոկյան։ Ես էլ եմ ուրախ։ Ռոզաննա ջան, մի րոպե էլի, դու թույլ տվություն ուզում ես, որ այստեղով պատը շարվի, այս ասի, ահա, այն հետո մենք ժողովրդին հասկացնենք։ Ուրեմն նայեք, ժողովուրդ ջան, այստեղ թույլ տվությունը, այդ սաղ պատմությունը, որ պատմում ես, Ռոզաննան այս ամբողջ պատմությունը, որ պատմում ես, վերաբերվում էր այսրան, որ այս աստիճաններն է, այստեղից պատը շարվի, չի խանգարում մայթին, ոչ մի կերպ, ընդ որում սա իր հողն է, այստեղից աջ, այս գծից աջ իր հողն է, այստեղ պատը շարվի, սիրուն բան արվի, սաղ թույլտվությունները ունի, չի կարողանում շարունակի, խոսքը այստեղ, այս հատվածի մասին է, այ դրա համար է նաև հարկավոր եղել ԿԴՄՍ-ը, թույլտվությունը և այլն, ժողովուրդը։ Հա, ասա, հեսա, այստեղ էլ էլի հյուրատան նման մի բան, հա, այստեղ էլ մի։ Լրիվ ճուրելեցրել է, ապաները չարտել են, որ պատուհանները ոչ կարողանան դառնան, պատուհանները ոչ կարողանան ով հասեց այս միթի կապատը ինքը նամուշնի Դե որ սկզբով է հեսա դատարանում դառնալ, ես խաղալու եմ։ Նայեք, դուք եք ասել։ Ձեր ասածն եմ ասում։ Էսի նայեք տակը, ես մենակին ինչ պետք է ունենամ վերևները։ Էսպես, հա։ Նայեք, ձեզ հետ նայեք նկարագրեց որ բանը, ով կանգնում է անօրինականության համար ինքը տենց անում։ Այսպես տակը պետք է կարոտեի ժողովուրդ ջան, այստեղ շուշա բան դնե, այսպես տակը փակի, որովհետև աղբը գնել չան, որ տակը նայեք, լրիվ աղբեն թափում, սիգարետ են թափում, իրանը էկոյա, իրան անգաջի այդ բերանից մաքրված այդ բաներն են հանում, ստեղ թափում ժողովուրդը։ Այդպես ուզում էի փակի, որ մաքուր մնար, այդքան բան։ Իրա բանը ջուրները ասում քարիս կրիշ Սանդրեվա ջրի համար դաժը կռիվ ա տալիս։ Ես նայեք առանց իրան ասելու։ Ձեր կռիվները, ձեր մեծ, ստեղ ինձ բաժնի երբ որ
Անձրևաջուրը ո՞տեղ է պիտի ծածկվի։ Սիրանով ոչքա։ 20 տարի եկել է։ 20 տարի թղամարդ է, այսինքն երբևիցե այդ հարցը չի լուծել։ 3 տարի ես այս մարդը կռիվա է, բայց ես էլի որպես նորմալ հարևան։ Նորից նայեք, տեսնում եք։ Ես բան եմ արել։ Խաչու ջան, արի մի հատ ես քեզ բան ասեմ, մի հատ իրար ճիշտ հասկանամ, դու հասկանաս, արժե շարունակել թե չէ։ Նա ես գալուց էր, ստեղել, եթերով էր, կարաս գնաս եթերը նայես։ Ասել եմ, միջանձնային հարաբերությունները ինձ հետաքրքիր չեն, այդ ձեր գործն է։ Ես հիմի ծանոթ ամեն ամեն ինչին, որ գնամ համայնքապետարան։ Իմ խնդիրը պետություն քաղաքացի թեմանա, մի երկու անգամ էլ դաժե փորձա, դե կինա, ազդվածա, ներվածա, միայն նակադու տղամարդես։ Փորձ, ասել եմ, ձեր հարևանային հարցերը, հիմի որ դու կողքից ասում ես, հեսա վերածվելու է ձեր երկուսի բազարին, բայց ես չեմ ուզում, իմ եթե ես ուզում եմ ցանել, որ գնամ համայնքապետարան, տենամ ում եմ ինչ հարց ուղղում։ Շատ լավ, շատ ճիշտ եք անում, քննիր ընդառաջ չկա դա։ Հիմի այստեղից ոնց հասկանում, հենց այս պատից է, սկսում է իրավողը։ Այո։ Դու խնդրում ես, ասում ես մի կես մետր ես կոմի շարի, մարդը կուզի հաշվի կառնի քո խնդրածը, կուզի չի առնի։ Բարել եմ մի հատ հարց տամ ձեզ։ Կներես, սա քոնն է։ Ինքը իր վրա փողում, այ դա դու ներս ա բացում, բայց ինքը իր վրա փողում։ Ժողովուրդ ջան, նայ։ Չգիտեմ, որը ում ու ուզում ա լինի, նայ, ժողովուրդ։ Բա քաղաքացին օրինական, եղբայր ջան, հեսա նկարել եմ, եթե քեզ խնդիր չի։ Բանա, օրինական, օրինապաշտ համայնքապետարանի համապատասխան այդ շին թույլտվությունների այդ բաժնի, այս որ ցենց օրենքի հետևից վազելով ընկած են, նայեք։ Սա մայթն է, սա մայթն է։ Մայթը պրծավ աստիճաններով։ Ո՞վ է դա։ Դե մի մարդը կպցրել է, սարկել է, խնդրեմ։ Խնդրեմ։ Պրծավ մայթը։ Մայթով գալիս ես, մտնում ես օբեկտ։ Այսինքն եթե ես իմ տիկնոջ երեխեքի հետ ես մայթով քայլելով գալիս եմ, ստեղից պիտի դուրս գամ փողոց, շրջանցեմ գնամ։ Սա ընդամենը մի քանի մետրի վրա։ Այս օրինականությունը որտեղ է բանարվել։ Ես իմիջայլով ասեմ, այդ տիրոջը բան չեմ ասում։ Բայց դենց է, քաղաքացին կարացել է կպցել, բայց դու պաշտպանողն ես, պետական մարմինն ես։ Ուրեմն, այդ հետ իմիջայլով ասեմ ձեզ, համայնքապետարանում ձեզ, որ ես մայթը պատկանում եմ ինձ։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, մայթը պատկանում է Հայաստանի Հանրապետության, բանը հասարակությանը, սա հասարակային, հասարակական նշանակություն ունի, ես հասարակությունն եմ, պատկանում է ինձ։ Ձեզ էլ նշանակել ենք, որպեսի մեր պատկանելիքը, մեր գործը, մեր ապրելակերպը կառավարեք, կարգավորեք, ոչ թե կայֆավատ լինեք, հասկացա՞ք, կայֆավատ լինելը գործից հետո կայֆավատի աշխատավարձն են տալիս, գործից հետո աշխատանքային ժամից դուրս դրածի բոգա, բայց եթե պետք է թեթևանաք, հանգստանաք, չգիտեմ ինչ ես պատարեք ձեր գործը, բայց գործը սա է, դուք այս սաղ չեք տեսել, իմիջալուց մինչև ստեղ հասնելս ինչեր եմ տեսել, այս ամեն ինչը չեք տեսել, բայց այն զուքանից բացած պատուանը ես ինչ պատա, հա, հա, օքեյ, օքեյ, մեկ մի բան ասեմ, քնեջա, չէ, գործուն ենք, էլի խնդրում եմ, տվյալ մարդկանց օբյեկտը մասով ինձ բան չեն։ Ինչու անգամ ինքը օրենքը շրջանցում է, իսկ ինչի կարելի։ Ես համաձայն եմ։ Դա դες խախտումներ ցախ տեղեր Երևանում։ Կանել ասեմ ժողովուրդ ջան, այս կառույցը իս մարդու կառույցն է, որ ին վրա բողոքում է։ Ինքն է կառուցել ու վաճառել, այդ էլի մածեք։ Դա կառուցել է, կառուցի վաճառի, այստեղ պետքա պետությունը դարդանալ։ Հիմա էլ կարա դա քանդի, սա վերադարձնի հասարակությանը, այս մայթը։ Որ առել է, ես էլ։ Ունեք այդքան Ունեք այդքան դուխ։ Այդքան դուխ ունեք համարձակություն։ Ընդ որում օրենքով օժտված համարձակություն, ի՞նչ եմ ասում։ Ես չէ, ես չունեմ այդքան դուխ, կամ ես էդիք հանդեմ։ Չունեմ, քաղաքացի եմ, չունեմ, հենց դուք օրենքը ձեռներդ, օրենքի ղեկավար մարմին, օրենքով համարձակություն ենք տվել ձեզ։ Կարա՞ք կա քանդեք։ Դուք քանդեք։ Չէ, ասեք մենք չենք կարում, գնացեք։ Գնացեք։ Մի հատ բան ասեմ, Քներ ջան, որ իրանք հասկանան։ Ուրեմն ես այստեղ ոչ մի դեմ չեմ։ Այստեղ այս մարդն է անընդմեջ ինձ բողոքել, և ես շարունակ կանչել եմ ինքնապաշտպանվելու։ Դա ձեր հարևանային բազարն է։ Բայց Քաթի ջան, հասկացան, չէ՞, այստեղից, այստեղից իրան ողնա, իրանն է։ Կուզի ընդառաջ կգնա քո ցանկությանը։ Իհարկե գովելի կլինի, ես կուզեմ,
Ես բավարար կողմեմ լավ հարևանությանը։ Այո։ Ինքս էլ լավ հարևան եմ, ախպեր։ Տնե ջան, եթե թույլ տաք մենք էլ արդա։ Հա, ցավը տան։ Աստեղից իրա հողնա։ Կարելի է արդա։ Ասա, եթե առիթի ձող տվելու խնդրեմ։ Եթե թույլ տաք։ Ձեր ասածների հետ ես համամիտ եմ, բացի նախ էքշենտը ձեր ընկերապես կապ չունի։ Իսկ զբանը։ Կապ չունի մասնակցողը։ Բանի դուք եք որոշում, ես ունեմ թե չունեմ, ինչի համար եք շարլատանություն անում։ Լավ, լավ, լավ։ Չէ, չեմ վիրավորում։ Հաստատ սուտ եք խոսում դուք։ Ինչ ասել, որ 3 հոկով եք եղել, հետո վաճառել եք։ Լավ, անցան, անցան։ Անցան։ Տեսա կապը։ Մի նայ։ Ասեք։ Էս հողը, դա էս հողը։ Ընտանուր օգտագործման հավաքը դոր է։ Որը։ Այ էս հողը։ Հարում եմ իր պատի։ Էս էս տանը։ Ունեմ գայական։ Դուքները ուրիշ բան են ցույց տալի բա։ Եթե թույլ տաք ես։ Հա, ասա, ցավը ասա։ Ես հողը ընտանուր օգտագործման հավաքը դոր է։ Քաղաքապետարանը Աբոր իմ վեջ իր հետ չին տարապես ճիշտ հասկացեք իմ վեջը քաղաքապետարանի հետ է։ Ռուզան չեք թողնի խոսամ, ես եմ չէ։ Այո, ասեք։ Ես հողը ընտանուր օգտագործման հողակտոր եք դնել ջան։ Եղել։ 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 Առանց իմ համաձայնության, առանց իմ համաձայնության ես հողը օդարել եմ։ Առանց աջուրտի որ թվին։ Հունվարի 11-ին ես տվի 23 տվի։ Աջուր չի եղել, ավակ Համի դուք նայեք, ֆիքսեք իր ասածին, դուք աջուր տեղը, ես ասում եմ աջուր չի եղել։ Լավ, ահա։ Միանգամից ուղի վաճարկող վաճարել է, ուղի վաճարկող, որ իր ամուկը չի ունեցել։ Այս հողը դի վաճարվել կամ աջուրտով, կամ իմ համաձայնությամբ, կամ իր համաձայնությամբ, որևէ մեկի։ Դուք պատկերացրեք աջուր տնեն ու ես հողը ես առնեմ։ Ես մարդ ես դարին ֆոնց եմ ես նվիրում։ Բայց դուրին դուրն է, ինչու եք անում համ պայքարը։ Ուզանա մեր օպեմ հենց կարելի։ Ինչու եք պայքարում ասամ, եթե իջ կարին։ Չեք լսել դուք ես ինչ։ Ես ինձ հողի համար կնիվեք դուք։ Դուք քիչ օր լսես։ Չի կարտուք ոչ ոչ որպես քին ինձ հարգեցիք, ոչ որպես հարևան։ Այո, դուք ողնիք ես խոսա։ Լավ, Ռուզանա ջան, խնդրում եմ, էլի։ Դու խոսա առաջի հերթին։ Թողնես դիտի դասան, որտեղ ամեն ինչը վերջի հաստատի։ Ես հողը քաղաքապետան Աբորենի վաճառել եմ, առանց իմ համաձայնության։ Ահա։ Քաղաքապետարան դուք դիմել եք, ասել եք Ապորենի եք վաճառել, որ աշխատողին եք դատի տվել։ Ես հիմի հայտով աղը ներդասնեմ դատարան։ Չէ, վաղը չէ, ոչ, ասացիք հունվարին, չէ՞, հունվարին այդ։ Այստեղ չեմ եղել, ես հաշմանդամարտ եմ բուժման մեջ եմ եղել, կնել ջան։ Ես անգի Ռուզանային հերախոսամանի մատուս, Ռուզանա ջան, ոչ մի բան, մի արա։ Դամ կոմպրոմիսը կգամ քսար։ Դուք գիտեք, չէ՞, որ ես հիմա որպես գներ Սարգսյան մենակ ստեղ չեմ։ Ես հանրային օրակարգի պաշտպանություն հասարակական կազմակերպության նախագահ եմ որպես ստեղ ու ես հանրային կերպով հետևելու եմ գործընթացը։ Շատ ուրախ եմ դրա համար։ Ես քաղաքապետարանին ասեցի, ընդառաջ օկտոբերսման հողակը դորը ուղիղ վաճառքով ո՞նց է վաճառվել։ Ահա։ Սա դեռ ընտունեցին մինչև սկզբից մինչև վերջ որ սխալ է եղել։ Ահա։ Փորձեցին որովհետև ավելորդություններ չեղնի։ Ես ասացի վերջը մարդու հետ խոսացեք, որտեղ ինքն տարապես չէր ուզել ոչ մի հա պանիկա։ Այստեղ 11 տարի, ինչ է։ Լավ, լավ, լավ։ Ռուսան, եթե փորձես ընդադես։ Ես չեմ։ Չէ, անցան։ Դու դիտերդ փորձես։ Այստեղ 11 տարի, հիմա ես մարդիկ թողին գնացին ստեղից։ Այսի փակելու ես վեճի համար։ 11 տարի օրինական պայմանագրով ես բան եմ վճարել։ Ինչա ռեկլամի։ Ռեկլամ 11 տարի։ 10 կամ 9 11, ես չեմ հիշում քանի տարին իրա նստած օրվանից։ Սա ընտանը սայատնովա նայող, ես փոքր 50 սանտիմետր եմ։ Ես ասեցի, ասեմ որ այստեղ դուք ունեմ, ինձ օրենս դուցան իրավունք չունեմ, առանց ինքդ թվության այստեղ ռեկլամ։ Լավ, թող, թող, Ռուզան։ 9-ից 11 տարի մարդ ասում է օրենքի էշենքը դու այս տանտերը տներես։ Սի դեպի կառուցեցի չի եղել։ Այս հաշվածը այստեղ բաց բալկոն է։ Հա դու կարոցել եք ինքդ մարտել եք։ Չէ, ես նա դու չեմ։ Եթե որ ինչ-ի փոսակ է, դեստեր բաց տարածք է։ Հիմա դուք ինչի եք 50 սանտիմի համար կրիֆ տալիս։ Ամեն ինչը խոսամ օրենք, անելը գուզե օրենք, օրենք հաշկական կամ ինչի հաշկական։ Ասա, ես դեզ ասեցի։ Լավ, խնդիրը որտեղ է։ Ինձ ասեցի, քաղաքապետարանին ասեցի, ինչի համար առանց իմ համաձայնությանս նախագծի մեջ նա կերզիկ եղե, ձերձարարություն։ Իմ պատես գծել եմ որպես ընտանուր պատ։ Որ իմ համաձայնությունս դուրս գա։ Ես այդ սախտքները կուզեմ ու մեր իրավաբանը։ Ես կարող եմ ձեզ ցույց տալ։ Չէ, ես ձեր մոտերից, ոչ ձեր, ոչ Ռուզանայի մոտերից։ Սա որպես ընտանուր պատ եմ դձել։ Երկրորդը։ Մի տեղ եմ գծած որպես իրան պատ։ Ես ընդհանրապես պատ չունեմ այստեղ։ Ու դրա հիման վրա, որպես իմ համաձայնությունս դուրս գա, իրանք տվել են այդ համ նախագիծը, որը Ռուզանան կառուցի։ Հետո վերջը ընտանուր, այսպես բանից դուրս գալով արդեն երբ շուխուր եղավ, արդեն ես եկա հիվանդանոցից, տես ասեց, տես բան է, ասեց, վա, այս բալկոնը տված եղե կոնսոլնի, կախովի,
ոչ տեսումներով։ Նայ, Խաչիկ ջան, հիմա մենք լրիվ ուրիշ բան սկսեցինք խոսալ։ Այն ամենասկզբից, որ ասացիք, ինչ տարածք է եղել, ընդհանուր օգտագործման։ Նայ, մեր երկիրը առհասարակ բոլորիս ընդհանուր օգտագործվելու երկիրն է։ Ես նայում եմ, այստեղ բաներ կա, որ ոնց հասկացա ձերն է։ Բաներ էս։ Հա, ինձ էլ շատ բան չեմ։ Ինձ էլ շատ բան չեն հարցրել, երբ որ տվել են ձեզ։ Բայց գիտեմ, որ երևի եթե տվել են, ուրեմն պիտի որ վճարումները կանոն, պիտի որ իմ երկիրը դրանից հարստանում է, ճիշտ է։ Այս կինն էլ վճարումները անում, ներդրում է անում ու փորձում է համինքա իմիջայլոց երկրի վարչապետի, երկրի լեգիտիմ ղեկավարի լոզունգն է, հարստացի, հարստացու։ Ներդրում այն ծրագրով եկել, հա, մտել է Գյումրի։ Ուջուրիկ ծրագիր է, այդքանով է եկել։ Վաղը մեկը կտեսնի Ռուզանը լավ է, մեծ ծրագրով կգա։ Ձեզ լավ կլինի, որ Գյումրին սկսի շնչել առհասարակ։ Տներ ջան, հիմա մենք խոսում ենք։ Հիմա այս կես մետրի վրա ինչ պիտի ձեռնարկվեր։ Ինչի համար է դա։ Ինչ պիտի ձեռնարկվեր, որ պարտադիր որ չեմ հարցրել դրա համար ճղանացել եք։ Չղանալու ընդամը ընդամ որտեղ են փաստաթղթերն էլ ուրիշ բան։ Այդ ձեր կարծիքն է, որ դուք ասում եք կեղծել են։ Սա դուք դեռ կարծիք եք այդքան։ Սրա փաստացի մենք դատարանի վճռով ենք լսելու, չգիտեմ։ Դե հիմա մենք դատարանը վճիշտ ունենանք, դուք դիմանաք։ Այս ընթացքում ինքը պիտի աշխատի։ Ինքը պիտի աշխատի ու աշխատացնի։ Ինչ ուզում է թողանի դիր խնդիրները։ Շո։ Ես ասել եմ մի արդյո։ Ինքը, նայ, Խաչիկ ջան, կարծում ես այտենց է։ Հնարավոր է ճիշտ ես կարծում։ Ես բաց չեմ ուզում մտածում, դու ճիշտ ես ասում, թե ասում։ Հասկանալ։ Նայ, ինքը իր պատը շարում, հա, դու տվել ես դատարան։ Կամ վաղն ես տալիս, երբ ես տալիս։ Ահա, ինքը շարում։ Գնա դատի տուն։ Դատանը վճռել է, կգա կքանդի, ով է վնասվելու, ինքը։ Շատ բարի, ձեր ասած այդ համաձայն եմ, ինքն ունի փաստաթղթեր, որ դիշար էստեղ։ Այս մարդը ցավ թույլ տվությունները ունի համարյա։ Հիմի ցույց տվեք ընձի, խնդրեմ։ Ես քի ցույց տամ, ցավը տանեմ, դու հարևանն ես, գնա այնտեղ։ Եթե դու զգում ես անօրինական բան, այնտեղ դատարան։ Հիմի դուք ինչի մաս, դուք ինչ եք։ Ինքը իր, նայ, այս իր անձնական փաստաթղթերն են։ Հասկանալի։ Իր անձնական փաստաթղթերը ձեզ թույլ տալու պարտավորություն չունի, ցավը տամ։ Դես ես չեմ արդել, ես քաղաքապետարանն է արդել։ Հիմա ես, բայց ես որ հիմա այս կնոջ հետ խոսում եմ, որպեսզի գնամ քաղաքապետարան։ Դու ցավը տանեմ, ինչ ես։ Ես թվաս Իսկ դու բան ունես ասելու։ Դենտարապես որ թողնեք, ասեմ դու չես ասում։ Դու ես ես ասում, ցա ընկալեցինք, չէ՞, այս թեման, որ քաղաքապետանը դու դերն ունես, շարի դատարանը վճռը կկայացնի, կկանդվի։ Դանե ջան, ի սկզբանե ես ասացի, չէ՞, իմ վեճը, ես կնոջը չեն տարապես։ Իրան քուլ տվել են, ինքը անում է։ Դանարապես ընդին վեճը իրա է, չի։ Շո, շարողն էլ որ դա շարի, շարողի հետեր քո վեճը չի։ Չեք լսում ինձ, ես վերջացնեմ։ Նորից եմ ասում, ընդհանրապես ես կնոջ արածի կամ չարածի հետ ես կապ չունեմ։ Ես կնոջը տվել են, ես թղթերը ասել են կնար։ Ես մարդը եկել անում է իրան, բավարար հեշտ բան չի դա կրել։ Էն ինչ մնում է քաղաքացի քաղաքապետարան վեճը, քաղաքապետարանի օրինական գործելաոճի հետ կապված, այդ ախտեն ամեն ինչը վիճակի համապատասխան տեղ։ Ես ընդհանրապես նորից ձեզ ձեր ներկայացան բրուզան, ես քո հետ ընդհանրապես քննի չունեմ դիցի։ Բողոքում ես ին վրա։ Բողոքողը դու ես, գնաց ես շարլատանության դատախազությունը։ Շարլատանությունը։ Շարլատանությունը։ Վիրավորանքը ինչը դատարանով է դաժանվում։ Տներ ջան, դե հիմա ես հերը մնանք դես բարը։ Ապա հիմա թաղնայողը, դու ի՞նչ է նշանակում։ Ես ասեմ, ես իմացա։ Թաղնայողը ի՞նչ է նշանակում։ Դե խոսքը դե դա սուտ ես ասում։ Դու չեմ ասում, ճիշտ է։ Սուտ ես, Ռուզանա, վերջը ամեն ինչը։ Կարո՞ղ եք կամ չկա, կարո՞ղ եք։ Ո՞նքա, դու ես օրը որ թուլ կամ չկարո՞ղ։ Այստեղ, մի ոպե ես ասեմ, էլի ժողովուրդ ջան, ըստեղ պատ պետքա պարտադիր լինի, քանի որ ես մարդը 3 տարի էր, իմ կյանքում ուտում էր, անդադ գալիս խոսում էր, ես միշտ ասում էի, որ լավ, տարիք է, մարդ է, ոչինչ, ասում էի Հարեվան ջան, մագիտոնացում որ թավել են ձեռքեր, այսպես են թավել։ Ով է հետը, ինչ է բերել, ինչ պետք է տանի, արի լավ հարևանն է լինենք։ Հվնձի պիտի սորվը ծնես, գազեմ քաշում, քարիսակ կռվում է, ոդկը նիդայբող, մեր այդ պատուհանի տա իրա կրիշը, ոդկը նիդայբող մի հատ դնեն, անդրևաջր հետ կռվում, 20 տարի շարունակ տղամարդ է եղել շենքի տերը, ինքը ոչ մի անգամ այդ մարդուն չի գնացել, ասել որ անդրևաջրուն պես է գալիս, հիմա արդեն իմ հետ է կրիշ տալիս։ 20 տարի դուք ինչ էիք մտածում, որ չէիք մտածում ոչ մի բանի մասին։ Հիմա ինչ այս կառույցը կառուցում է, մի փոքրիկ բան բարելավ է, անընդհատ գալիս եք իմ համար։ Օրինական էր այն ժողովը։ Օրինական է մամ։ Ոչ թե օրինականությունը նոր է, նոր է մտածում դրա մասին։ Ես ես ասում եմ, ինձ ասում եք, ինձ հետա չկիրա, ես ուզում եմ քո հետ ավելի մոտից ծանոթանամ, լավ իմաստով ծանոթանամ։ Ես էլ փոք հարցում եմ։ Ուզում հասկանամ, իսկապես օրինապես քաղաքացի եք։ Շատ օրինապես։ Հիմա բա հարց առաջանում իմ մոտ, ուզում եմ էլի ճշտեմ։ Կասկած չմնա մեջը։ Ասեք։
20 տարի պաստոր եմ կա, բողոք չի եղել ոնց հասկացա։ Շատ ճիշտ եք ասում, ինչի՞ չի եղել։ Որովհետև հարևանություն են կարի, ես էլի հմերս իրա պատուա։ Եմի չեք կողնու խոսա, դուքի ես դուք ասում դուքի եզրահանգման եք տալիս, կներ ջան, վերջում արդարադրելու իրավունք ունի։ Ասա։ Դու չեք թողնում մարդը խոսա, դուք հանգստ ասում։ Ասա, ախպեր, 20 տարի քիչ ես ասում։ Դիմե անօրինական։ Կներ ջան, հիմա ձեր հարցադրումն էլ արդեն բան չէ, նիտրալ չի հարցադրում, դուք ինչո՞ւ։ Մետրոն հարցադրում է 20 տարվա, 20 տարի։ Դե դեն էի իրավունք, եթե կոնկրետ ուզում եք իմանալ։ Ձեն չեմ հանել կամ հանել եմ։ Ընտանը չի հանում նրա համար, որ այս մարդը չեր ելը պատից վրա։ Ես էլի ձեն չի հանում։ Պատը ի՞նչ կաբունի, ես էլ չեմ ասում, որ հաստատ։ Ես հիմա յանի դերատավի չեք բողոքի։ Չէ, տեսնի։ Եթե էս սա չլինի, ես էլի ձեն չի հանում։ Քո պատուաներ պաստած մնալ, ես էլ երկրորդ տարի չի կարծում, ինձ չեր խանգարում։ Չէ, հասկացա։ Ես ընտանը հետ եմ ասում, ինձ իմար մի պատուանեն ձի ոչ տակեմ, ոչ պաղե, ոչ։ Հասկացա։ Բարի ձեզ։ Այստեղ ես պատ եմ ասել ուղագի նախագիծ գծողը, թե ինչ ձևա նախագիծը գնալը, չգիտեմ, այդ պատը չի արել։ Քանի որ բազմիցս էս մարդկանց հետ տղան էր։ Նորմալ նա վաստաս փայ ինչ եղավ։ 2000 տարի ունի, 4000 թողնի ունի։ Աստված փայ։ Ունեցեք ոչ մեկին, մենք խանգարենք, մենք էլ ձեզ չխանգարենք, ապրենք հարևան հարևան։ Ուրեմն շատի լսեր ընդանա 20 տարի, 20 տարի։ Ես անպայման խանգարեմ։ Ես շենքի մեջ եմ, ես քաղի մեջ եմ։ Բացի ջան Գուլբանը ցավ իր սիրեն հարգել է։ Բայց ամի դուք եկել եք գեջոնի դուք եք անել դա։ Սա լավ։ Ես կրկնում եմ, ես գալիս մտնում եմ ձեր օգտատարածքը։ Ինչ են գալիս։ Մի քիչ արել եք ձեր ասել։ Պարզապես ասել եք բացի դնել ջան։ Stop tank երկրորդ բլոկը անում եմ։ Բանը մի բան եք կա, ես ցույց կտամ այդ բանից հետո, որ մարդիկ օրինականությունից են խոսում, հիմա ցույց կտամ մի քիչ։ Ցավները տանեմ ձեր միջ անձնային հարցերը ինձ հետ չի քիչ։ Փողրի միսի մարդիկ չեն քարիս, չեն ուզում։ Ուզում են անտար խոչընդոտեն, ուրեմն ես էլ պետքա ինքնապաշտպանեմ իմ։ Ռոզանա ջան, ծեր ինքնապաշտպանողը չէ։ Նկարում եմ, ոչինչ ախպերս։ Տեղեկաս։ Ոսկո, ոսկո սրա մասին է։ Բարսա քթերը վերջո է ձեր։ Ուրեմն այստեղ պատը պարտադիր, ես ասել եմ ոչ պետքա, մենք բոլորս իմանալ ենք, որ այստեղ պետքա պատուշ։ Ինչ-ինչ արիտներով, որ անընդհատ խոսքի, ոնց որ դեմից, ասես, պաշտպանի պես կանգնեին այս մարդու կողքը, այդ պատը չգիտեմ ինչ եղավ, ինչի նախագծի մեջ չգծվավ։ Քանի որ ես գիտեմ այս մարդը 3 տարի շարունակ ու կանգնած մեջ ամեն ինչի համար գծե, պիտի ինձի հարցն, ես ինձի հարցն, ես ինձի հարցն։ Ինչոր կախված եմ շենքից, ես ինձ կախված չի։ Քանի լուսամուտը չի աբորենի պատված։ Մի լոպե թողեք աբորենի պատված, ես այս վիճակով առել եմ։ Դու չի եղակել դնային վիճակով առել։ Հաստատ փոփոխի եք ակապած։ Հա բուղին պատից վերակառուցի։ Պատի չէ, պատը պատից առանձին է, միջանգյալը։ Ես լուսամուտը տեսա։ Չէ, ջերա հերացումը տեսա իր ժոլուբի։ Ցավը տարեմ, հիմա ես ենք մանրամասն գնանք համայնքապետարը գնի մոտ։ Էդ այդ պատը պարտադիր ասել եմ դնել չեմ, որ պատը պետք է, քանի որ իրա արդեն խառապտեսը։ Ցավը տա, ես ընդամենը մի ժամ աստեղ եմ։ Մի ժամ ա։ Էս կանտեղը արդեն մի 30 հատ բան եմ տեսել։ Ապորինի բան։ Շատ լավ է կարել։ Հա։ Ինը ասած լուսամուտը, ինքը իր լուսամուտը, սխալը արել ինքը իր դրա պատասխանը կտա, դու քիչ լուսամուտը։ Ինքը իր լուսամուտը, այտենց էլ արել է պրիտոն։ Սխալը դալանը չասել։ Ես էլ հենա դալանը չասեմ։ Ես ինչ ասեմ սարկած դալանի տակ։ Դալանը տակ էլ եսիմ դուրը բացած բան արած դալանա դալան ապուրինություններից են խոսում կամ ես մյուս աստիճանը էլի մայթի վրով սա սկսել են ինչ որ օրինականություն բան անել Սա Ռոզանա ջան, հիմա հերոսը արդեն տածածի մա կան։ Ցույց տանք ու ինձ պատածենք էլի։ Ես ախպեր, ես ուրիշ բանի եմ։ Ուրիշ բան չենք նկարում, եկեք մի ավել։ Ավելի լավ չէ։ Ապա ինչու քո ես մեջ չնունքունը, ո՞ւ ամիջապես կգրել ես դեք պատի։
Դերը տուրն այն, տունա հա։ Քո լուսամուտը որտեղ մնաց, ընդեղ։ Դա ցունես երկեր դա։ Չգիտեմ, հեծ է համայն կապետանում կճշտենք։ Այն, կներեք, այ, այ հեսա, ես պատուարի մասին ախոսքը։ Եթե կես մետր պատը կարայիք ու հարևանի ջուր լսվի արանքը, բայց մեն չին ուտում, ինչու է կբատ են պատի, հողինց պաստացի։ Դուք իմ պաստատային պատն եք պատնին։ Պաստատային չի տա, կողային պատ է, դուք է մաշտու պատն եք պագել, եթե հիմա այդ մաշտում ու իշաց էին ու իշաբա, ինչու է իրաշ կպած, հագահրդային նորմ ես գոյություն ունի։ Ձերը հագահրդային նորմ է, պատուհանը պացել եք, հրդ եք ալ ալ Ինչ բարդակ։ Պետք է ունենա հենց։ Դու քաղաքաշինական նորմերից ելնելով ես։ Ես քաղաքաշինական նորմերից ելնելով ես մարդ կբերեմ ու կտենան այս բանը լուսամուտի փողը ոնց է դրպանից տալի, որտեղ էլ ինքը պիտի ժամանակին մտածած առածն է։ Դա իրանց փորձը ներ։ Հիմա այսպես նայեք, եկեք նայեք։ Իրա ջուրն է գալիս լցվում, որին վրա է փողոցը։ Իրա ջուրն է գալիս տեղից։ Ես արդեն համակեցության մոմենտներն է, էլի Ռոզաննա ջան, Խաչիկ ջան, ախպեր, ախպեր ջան, սա համակեցության անձև աշխարհակը գալի, չեմ ասում։ Հեսա ժողովը Երևան է։ Հեսա, պտեից գալիս թափում այս գարաժի վրա։ Գարաժը գարաժը դադար տարածություն է։ Դադար տարածություն ուրա դադար տարածություն է։ Դեպես է մի քնա գարաժ երևա դադարի։ Հա թեկուս դադար դի, քո դի գալիս է մարդու շինությունը գնաց։ Էս գարաժի աբորենի է գարաժը։ Թեկուս աբորենի, դուք տեսեք ասում եք լավ հարևան եք, բայց սրանցը մատնացությունը։ Գրած բանկա էս աբորենի վրա։ Ինչ է։ Էս աբորենի վրա գրած բանկա։ Էս հեշ մարդու վրա գրած։ 20 տարի ջուրը այդպես է եկել։ 20 տարի հետո մնաց։ Գնացին։ Մի րոպե էս անջատ եմ գորի ավոյի հետ զրուցենք։ Խաչի ջան, իմ ես չգիտեմ հիմա վերադառնալու եմ թե չէ, հարևան եք դուք։ Ես մի բան գիտեմ, համակերպության կանոնները, այդ ես կվարտիրա եմ ապրում։ Իմ մի հարևանը մի օր դռը կմտա, կա մեկը մի օր ջուր կիչսնի վրես, մի օր ես մեկի գլխին ջուր կիչ ասեմ, այդտեղ ոնց ապրում ենք։ Աներ ջան, եթե ցեստում եմ ես հաստատ։ Ես հաստատ հարմարվում եմ։ Ես որպես մարդ, ձեր գործն է։ Ես հաստատ չեք լսում ինձ, ես այդ հաստատ հարմարվող մարդ եմ։ Սա այդ չի խնդիրը, այդ խնդիրը նրանում է կանոնը։ Ես որ ես մարդը կուզե Այսինքն իրան ամեն ինչ իրան կարելի է։ Մնացածին ոչ մի բան կարելի եղել, ոչ նայում եմ միջև նույնը ոչ մի բան կարելի չի։ Դներ ջան, հենց ի՞նչ նկարում եմ, ի՞նչ նկարում եմ։ Ո՞նց ճոգում եմ, չեք սուտ խոսում։ Դուք էս վեգան եք դուք ծախել, սա դուք եք ունեցել ու ծախել։ Դե դա կարող է դել է։ Միացածա, միացածա։ Եկա, ես ծախա չեղա, դուք տեսեք դի ամա պատասխան։ Հա, թող լինի, դուք է պատասխան կտաք միջև մի օր աղա պետք է։ Դներեք, չէ։ Ձեր հետ գովազդ ենք, էլի։ Հիմա էստեղ էր ջուրը լցվել սաղ բան եղել։ Ապրես է ծանոթությունները հենց այնպես ու դաստում։ Չէ, չէ, այն մյուս կողմն է լցվել։ Չէ, ժողովուրդ ջան, ուրեմն մնում ենք կապի մեջ, միաց հեսա մենք որոշենք ինչ ենք անում։ Իմ կարծիքով համայնքապետարան ենք շարժվում։ Հա, հետո առանձին էլի կտեղեկացնեն, էլի կրկին անգամ շնորհակալություն։ Որ տարածում եք այս ամեն ինչը։ Իմիջայլոց հարևանների վեճը ծակելա դարձյալ, ես ինձ եմ հասկանում։ Դարձյալ համայնքի, համայնքապետանի աշխատողների անգործությունից։ Կներեք, որովհետև եթե պիտի լինեն որոշումներ, որոնք որ երկու հարևանի կկրվասեն իրար հետ, դա էլի անգործություն է նշանակում։ Դու պիտի այնքան ճիշտ ամեն ինչը արած լինես, տեղում զրուցած, հասկացած, չգիտեմ, լսումները նույն հանրային եւ այլն, ամեն ինչը այնքան ճիշտ է, ուղղակի մենք բարքերը լավ գիտենք, բերում էին շորբուլախից մեկին, ասում էին բանի, հյուսիս հարավի մասին հանրային կարծիք ասա, ի՞նչ պիտի ասի, տեղի ապրողի հարց ու երբեն ով է հարցրել։ Նա խոսքով, բայց կշտկվի, կշտկվի։ Հիմա հասկանանք հեսա ինչ ենք անում ու հավելյալ կտեղեկացնենք առայժմ։